2023 թվականի դեկտեմբերի 18-ին ԱՄ Արջին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը Մեղրաձորում հանրային քննարկում էր նախաձեռնել Մեղրաձորի տարածքի թեժագետ տեղամասում նեֆելինով հարուստ սիենիտների պաշարները վերագնահատելու նպատակով։ Նման նախաձեռնությամբ ընկերությունը հանդես էր եկել նաև 2022 թվականի օգոստոսին, որին բնակիչները դեմ էին արտահայտվել։ Ալյումինի գինը այն տարիների համեմատ մեծացել է 10 անգամ հիմյում, նատրումի, կալիումի, հազվագյուտ մետալների գները 1000 անգամ, իպսի մեծ տարբերություն ենք, և ճիշտ ենք գտել, որ գոնեն այս պայմաններում կատարվի որոշակի երկրաբանական աշխատանքներ։ Մեղրաձորի վարչական ղեկավար Վոլոդյա Հովանիսյանին զարմացնում է, թե ինչու է ընկերությունը նորից նման նախաձեռնություն հանդես բերել, այն դեպքում, երբ համայնքն արդեն իր կարծիքը հայտնել է։ Համայնքային համախմբի և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Օլեգ Դուլգարյանի կարծիքով օրենսդրական բաց կա։ Այդ փաստաթուղթը դառնում է առողջից, և ընկերությունը նորից կարող է գա։ Այսինքն գոնե այդ որոշումը պետք է ինիցիատ ունենա, համաձայն օրենքի։ Նա դեմ է նոր հանքերի բացմանը կամ դրա հետ կապված որևէ նախաձեռնության, քանի դեռ օրենքը չի լրամշակվել։ Եվ մենք ունենք Հայաստանի Հանրապետություն անկատար օրենսդրություն, օրինակ ազդակի համաձայնը չի իրականացվում բնակչության առողջության գնահատվում, չի իրականացվում կանխարգելիչ գործողություններ, եւ ծանրաբեռն էլ համայնքը, որը դուք ասում եք, որ որևէ վնաս չի տալի, այդպիսի բան գոյություն չի։ Ուսումնասիրությունը։ Ուսումնասիրությունը չի, դա նպատակը շահագործում է։ Դուք պատրաստ եք խոսքի միլիոնավոր ծախսեր անեք, պրոստե իմանաք հստակ, թե դա ինչ է դա ձեզի։ Այո, այո, քննիվը ոչ թե երկրաբանական ուսումնասիրության մասին է։ Մեր մտահոգությունը առանց այն էլ հանքով վերտված գյուղի մասին է, որում նա կարա շատ ավելի հզոր ու ասենք մեծ ծավալների հանք լինի։ Ինչի արդյունքում համ շրջակա միջավայրը հաղթտվի, համ առողջապահական լուրջ խնդիրներ առաջանան։ Խնդիրը այդ է, թե չէ դերես ասենք ուսումնասիրությունը մեզ այսքան չի բանա։ Այնքանով է մեզ ասենք այդ ուսումնասիրությունը մտահոգում, որ դա արդեն հիմք ու բան է դառնում, որ հանքը հետագայում շահագործվի։ Մեղրաձորցիների մտահոգում է նաև այն, որ հարևան բնակավայրերի համեմատ իրենց գյուղում հողի գինը բավականին ցածր է, ասում են պատճառը տարածքում գործող ոսկու հանքավայրն է։ Բացի այդ, չեն ցանկանում իրենց եւ իրենց ծերունների առողջությունը վտանգի ենթարկել։ Ես համաձայն եմ ամբողջ կյանքի երեխեքի թողնել մնամի ծննդավայրի իմ երկրում, իմ Հայաստանում, ծաղկեցնել իմ Հայաստանը։ Հիմա առանց այդ մեր տարած շատ շատ բարդ վիճակի մեջ։ Շատ բարդ, ահա։ Միապետ պլյուս դա։ Ինչ է, ուզմեք, թորեք է լեք ես երկրում։ Չէ ինֆորմացիա։ Թորեք ես երկրում։ Չէ ինֆորմացիա։ Եսօր դու ձեր կյանք ավելի եք, ես իմ մասին չեմ մտածում։ Ես մտածում եմ իմ թորի մասին։ Իմ թորի մասին, որ ես ինչ եմ թողնելու թորի։ Ապրես։ Չեխական Արնիկա Հայաստանյան համայնքային համախմբի և աջակցության կենտրոն և Էկոլուր հասարակական կազմակերպությունների համատեղ կատարած ուսումնասիրությունն այս տարածքում քիմիական բարձր աղտոտվածություն է բացահայտել։ Ծանր մետաղների բարձր պարունակություն է գրանցվել նաև մարդկանցից վերցրած նմուշառումներում։ Սովետ միություն հզոր երկիրը շատ ավելի շատ ծախսեր կատարել, բայց հետո հասկացա, որ սա ավելի վտանգավոր է, քան թե այն տնտեսական օգուտը, որ պիտի ստանան այդ ֆինանսիերի շահգործումը, եւ 16 տեսակ արտադրեցակներից ընդհանրապես ցեմենտի գործարանը աշխատեց ու տեսան, որ այդ բնությունը արդեն բնություն չի, մի քանի տարի աշխատեց։ Հիմա եթե մեծ քիմիան մտներ ստեղ, ինչ էր դառնալու այս հանքվանի ձորը, հետեւի Դիլիջանը, Կիրովականը, Լորին, այն կողմը Ապարան եւ այլն։ Արդեն հիմա այն օրը էլի շատ լուրջ լեզուններ էր Երևանում, ստեղ արդեն ապրելու զոնա չի։ Բարբարի գետը արդեն 5-րդ կատեգորիայի կեղտոտված գետ է։ Այսինքն հայ ազգը ապրելով ասվածակեր դրախտում, այսօր ամենավատարող ազգերից մեկն աշխարհի։ Ոնց կարող այդպես բան լինի։ Այսինքն անոր անգլուխ անհասկանալի ծրագրերի պատճառ, որ իրանք ինչ որ փող են ուզում աշխատեն, բայց թե ո՞նց։ Չեն կարող բացատրել, բայց ինքն կամ արծվի, հանուն ինչի ուր, ո՞նց, ու այդ նախագիծը ի՞նչ է տալու, որտեղ են մշակելու, ի՞նչ են ստանալու, չգիտեն։ Բայց որ ոչ մի բան չգիտեք, ի՞նչ իմաստունի հողի, ի՞նչ գիտես հողի փորը բացեցիր, ի՞նչ է տակես դուրս գալու։ Արդեն իսկ Մեղրաձորը թիրախավորված է եւ վերջին հետազոտությունների համաձայն եւ ջրում եւ հողում եւ մարդկանց օրգանիզմում կա բավականին բարձր թունավոր նյութեր, մկնդեղ, սնդիկ եւ այս շահագործումից հետո ել ավելի
că barthasne tira vicia că băieți în samar concret vor pe calacati, bănaki ce o ugeri, care vor în vor, hens bănaki ce ci uzum vor ancam es usuna sirbi. Շատ ավելի կարևոր էր այդքան թե անցնենք մենք այս երկրորդ փուլ։ Որքան էլ ընկերության ներկայացուցիչները փորձում էին համոզել, որ ընդհանեն ուսումնասիրություն են կատարելու, մեղրաձորցիներն անդրդվելի էին, ասացին դեմ են եւ հանքերևակման եւ հանքարդյունահանման ցանկացած գործընթացի։ Քաղաքացու ձայնը Կոտայքի մարզի մեղրաձոր բնակավայրից։